Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի մեջ կառուցվող ատոմագայանը կսպառնա մարդկանց կյանքին եւ առողջության։ Օգնության ցերկ Արցախ կազմակերպությունը կներկայացնի գադարած աշխատանքները։ Վանա լիճի ջուրի մագարտակը նվազելու պատճառով ջուրի երես դուրս եկած են հավամադույցի մնացորդներ։ Երևանի մեջ Արցախյան պատերազմներ ու զոհերու հիշատակին նվիրված Բուրագի նախագիծը վերջնական պատրաստ կլինի մայիս ամսին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ կառուցված հայ-ամերիկյան թանգարանը սկսած է ցուցանմուշներու ցերբերման գործընթացը։ Վանի մեջ 116 անօրինական միգրանտներ բռնված են։ Այսօր հայ մեծանուն փարերար Ալեքսանդր Մանթաշյանցի ծննդյան օրն է։ Հայաստանի հետ կիդալիո մեջ։ Արեմադյան Հայաստանի Մերսին նահանգին մեջ ռուսական Ռոսադոմ ատոմային էներգետիկայի պետական ընկերության կողմէ կառուցված ակկուի ատոմագայանին մեջ վթարները հաջող կգրգռվի։ Մերսինի բժշկական բալադը քրավոր հայտարարություն տարածած է, որ ատոմագայանի մեջ մեկ շաբթվա ընթացքին տեղի ունեցած է երկու վթար և քրանցված է մեկ մահ։ Հայտարարության մեջ նշված է. ատոմագայանը սելով կհասկանանք թշբախտ պատահար բնության սպանդ կամ մահ։ Կառուցվող ատոմագայանի աշխատանքներուն մոդիգեն չեն կարող ծանոթանալ պատկան մարմինները և անգաղ աութիդորները։ Այստեղ նախարարները կարող են այցելել միայն նախօրոք պայմանավորվածության պայմանով։ Ատոմագայանը գիշվի միան բայթուններու, մահվան թեպքերու, բնության հասցված վնասներու ժամանակ։ Առողջական վտանգներ միշտ կլան ոչ միայն ատոմագայանի աշխատողներու, այլ և անոր մերձակա և հերավոր շրջակայքին ապրողներու համար։ Այդ պատճառով Արեմդյան Հայաստանի ղեկավարությունը եւս կոչք ուղեց կանգնեցնել իր սեփական տարածքին տեղի ունեցած այսաբորինի հագամարտկային գարույցի շինարարությունը։ Օգնության ցերկ Արցախ հասարակական գազմագերբության նպատակն է իրականացնել մարդասիրական օգնություն և բարեկորձական գործունեություն, անապահով զոհված կամ վիրավորված զինծառայողներու ընտանիքներու աջակցություն, պատմական ճարտարապետական հուշարձանները պահպանելու և վերականգնելու և փրապահպանական ծրագիրներ իրականացնելու։ Այս մասին խոսած է հասարակական գազմագերբության հիմնադիր նախակա Քրիստինե Քալստյանը, ամփոփելով ՀԳ-ի 2021 թվականի գործունեությունը։ Անոր խոսքով հասարակական գազմագերբության հերանգարային ծրագիրները կյանքի գոչելու համար անհրաժեշտ են նյութական միջոցներ, որոնց ապահովելու համար հնարավորինս կփորձեն ներդրումներ կատարել, ինչպես նաև ներգրավել տարբեր անհատներու և հիմնարկ ձեռնարկություններու։ Արեմդյան Հայաստանի Վանա լիճի ջուրերու նվազման հետ իհայտ եկած է թվականի 60 դարվա վաղեմության նավամադույցը։ Անցած ամառ Արեմդյան Հայաստանի մեջ երաշտի պատճառով Վանա լիճը կշարունակե դուժել։ Չուրի մագերևույթ դուրս եկած նավամադույցի փադյա հենասյուները ևս կփաստեն լիճի մեջ ջուրի քանակի նվազումը։ Մինչ Վանա լիճի ջուրը բաքսի երաշտի պատճառով Վանի բարձրաթիր շրջաններուն մեջ այս պահին ցույնի շերտի հաստությունը կհասնի 7 մետրի։ Երևանի փոսապանական այգի դարածքին Արցախյան պատերազմներու ընթացքին զոհվածներու հիշատակին նվիրված Բուրագի նախագիծը վերջնական պատրաստ կլինի մայիսին։ Այս մասին նշեց Երևան նախագիծ ՊԲԸ տնօրեն Սիրեգան Օհանյանը։ Ձրագիրը նախագծային շրջանի մեջ է։ Նախագիծով նախադեսված է այգի կետրոնին բարձր փլուրի վրա կառուցել հուշագոթող։ Նախադեսված է վերակառուցել փոսապանական այգի մեջ գտնվող հուշահարթակի տարածքը։ Հուշահարթակի հետ կապված աշխատանքներու ավարտենի հետ տեղի ունենա նախագծային մրցույթ արդեն հուշագոթողի նախագծելու համար, ըսավ Սիրեգան Օհանյանը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու Կալիֆոռնիա նահանգի Գլենդել քաղաքի կետրոնը հայ-ամերիկյան թանգարան կառուցելու շինարարական աշխատանքները ընթացքի մեջ են։ Շինարարական աշխատանքներուն զուգահեռ սկսած են ցուցանմուշներու ցերկբերման գործընթացը։ Թանգարանը պետք է ունենա հիմնական ցուցադրություն նվիրված հայ ժողովրդի պատմությանը, մշակույթին, սպիրկին։ Կներկայացնենք, ինչ տեղի ունեցած է նախքան հայերու թեմիրակորձված ցեղասպանությունը և յետքը։ Գանտրատարնա նաև ամերիկա հայության։ Պիտի պատմենք, հայերը ինչ հաջողություններ ու ներդրումներ ունեցած են Ամերիկա Միացյալ Նահանգներու տարբեր ոլորտներուն։ Հիմա կսպավինք ցուցանմուշներու հարցերով, ասած է ցանկարանի վարիչ Ադենաբեդ Բերջ Ղարաբեդյանը։ Արեմդյան Հայաստանի Վան նահանգի Փեքիո Լուքավարին մեջ ոստիկանական ջոկատի օպերատիվ աշխատանքներու արդյունքին 116 օդար երկրացի միգրանտ բռնված է։ Հայտարարության մեջ կսվի, ցերպակալված ներքաղթյալները հանձնված են համապատասխան մարմիններուն ինքնությունները բարձելու համար։ Անոնց մեջ գտնվող երկու կասկածյալ, ովքեր անմիջական մասնակից եղած են նախկին ժամանակ կատարված հանցագործության, ֆերման ենթարկված են և ուղարկված են քնչական մեկուսարան։ Ալեքսանդր Մանթաշյանցը հայ նշանավոր գործարար և բարեկորձ է, ծնած 1842 թվականի մարտի 3-ին Վրաստանի Թիֆլիս քաղաքի մեջ։ Սպահված է նավթի արդահանմամբ և ստացած է նավթի արքա մագանունը։
1899 թվականին Մանտաշյանը ստեղծած է Ալեքսանդր Մանտաշև և Քո ընկերությունը, որը 20-րդ դարի սկիզբը արդյունահանած էր Բաքուի նավթի մեծ մասը, անֆինանսավորած է Բաքու-Բաթում նավթադարի շինարարությունը, ինքը հովանավորած է Կովկասի ամենամեծ որբանոցը, անոր միջոցներով շենքեր և հայկական եկեղեցիներ կառուցված են Թիֆլիսի, Երևանի, Բաքուի, Մոսկվայի, Պետերբուրգի և Փարիզի մեջ։ Հայկական Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, որը գտնվի Փարիզի կենտրոնը, Ելիսեյան Թաշտին, իր քոյության պարտական է Ալեքսանդր Մանտաշյանին։ Մանտաշյանի միջոցներով կառուցված են նաև պատրիարքական հարգապաշտիներ Էջմիածնի մեջ։ Ան եղած է հայ մշակույթի, գիտության, արվեստի և քրականության մեծ նվիրյալ և հովանավոր։ Մանտաշյանի միջոցներով Ռուսաստանի և Եվրոպայի լավագույն ուսումնական հաստատություններուն մեջ սորված է 200-ը ավելի հայ բադանիներ և աղջիկներ։ Նշանավոր հայրենին մահացած է 1911 թվականի ապրիլի 19-ին Սանկտ Պետերբուրգի մեջ։ Լուսանգարիչ Պատրիցիա Բոզիլիբոն ճամփորդած է Իտալիայի և Հայաստանի քաղաքներով, նկարած է հայերու ժառանգությունը Իտալիայի մեջ։ Անոր հետքեր ցուցահանդեսը այժմ Երևանի ժամանակակից արվեստի թանգարանին մեջ է և շուտով կտեղափոխվի Իտալիա։ Իտալիայի պատմության և մշակույթի մեջ հայկական հետքը ավելի շատ է, քան դեղյագեն Հայաստանի մեջ։ Իտալացի լուսանգարիչը իր ցուցահանդեսի միջոցով որոշած է ցույց տալ երկու ժողովուրդներու իրար կյանքի մեջ ցկած հետքերու միահույսումը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Քզիկի դամը գոմմի օչար բիր բարիշին խնամի, քու գոմպելի օչար սատկի չեմ բարիշի խնամի, քու գոմպելի օչար սատկի չեմ բարիշի խնամի, քզիկի դամը մաղմի արծատ բիր բարիշին խնամի, քու մաղծագի արծատ հապի չեմ բարիշի խնամի, քու մաղծագի արծատ հապի չեմ բարիշի խնամի։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։